Տղաս, ծնունդ շնորհավոր։ Ինչ նվեր ես ուզում։ Ապուզեմ, որ շատ տղաս։ Մի րոպե բալես։ Շատ բան է պատահել։ Ապա գործակալներին եք սպասում։ Իսկ որ ապահովագրականն է։ Նայրի ինշուրանս։ Պապ, չես ուշանա, չէ։ Չէ, տղաս, հաստատ չեմ ուշանա։ Ապա, ժամանում դեպքի վայր մինչև 25 րոպե։ Նայրի ինշուրանս, ձեր ընկերը դժվար պահին։